Բարձր սելեհետևորդներ, ես Միրզախանյան Արմենն եմ եւ դուք գտնվում եք Opinion TV ալիքում։ Նախև առաջինը անպայման բաժանորդագրվում եք Opinion TV ալիքին, լայքում եք տեսանյութը, միանում եք նաեւ իմ Instagram-ի ու TikTok-ի էջերին, որովհետեւ ես այնտեղ գրեթե ամեն օր նոր սքեթչ եմ նկարահանում ու այնտեղ ես ավելի շատ ակտիվ եմ, քան թե YouTube-ում։ Գնացինք։ Ara boşmuştu kuraji çelni lara. Ara skava teğe çek beyim mara. Masrak teğe çek beyim mara. Like bek ayo. TikTok'i rek ekenge. Oyo yesiz tabir çemunete. Ara hamara se gitek teğe se gitek ara. Ortes men. Ara kezi, çasup teğe se gitek ara gag zangi. Hamara pasta. Չեմ ասում արա, ինչ որ խնդիր ունես իմ հետ։ Ժողովուրդ ջան, այսօր ասեցի մի քիչ իմ ժողովրդի հետ խոսամ, նեմ որ ինչքան կարանք այսօր դրական իրերը չփրենք, դե շատ էի կարո, դե այսօր ընդհանրապես ոչ մի բան այդտեղ չի լինելու։ Իրարդ լինենք սենց ազատ ամիջական լավ միջավայրում։ Արա ես քու Ժողովուրդ ջան, ես տենում եմ դուք իմ երկերը շատ եք հավանում։ Այսօր ես ձեր համար նոր երգ եմ պատրաստել։ Այս երգի համար ես հավատացեք շատ եմ ու պարապել ցայնալալերս։ Ով կարող է ասել, որ սարից քիչնի ծիավոր։ Բարերը ո՞նց է։ Ժողովուրդ ջան, ինձ իրոպե կներեք, հեսա կգամ։ Ին բարքյան սպասեք, հեսա եկա։ Ժողովուրդ ջան, կներեք, մի քիչ շատ ուշացա ու ոգի Rafa mutsuz zasarı niye tabi? Այն որ հորը սարև ապե խոսքի մտել եմ ստե այն որ տեյնում եմ էլի անմակարդակ մարդիկին են որ հորը սարև արա սարա էսի անմակարդակ տեղը աղբեր արա Այ հորը սարև արա հորը սարև արա հորը սարև արա հորը սարև արա Սիրում եմ այս տավատերը մարդի դիսիրի տավերը Որդաշ մի լավ է Ինչ լավ ես երկա, դե գիտեք ժողովուրդ ջան, ինձ ապուշ բանը։ Ինչն է ապուշություն ժողովուրդ ջան, ախր մտել եմ ձեր տրամադրությունը ուզում բարձրացնեմ։ Լես մեկը լսեք, ինձ թվում է շատ կհավանեք։ Գնա, գնա, կյանքը քո վայելի, գնա, կտիր քեզ նման ջահելի, ով խոսքով իր քեզ կգերի։ Լավ ժողովուրդ, սրան նմանների վրա չկենտրոնանանք, ոբշեմ, որ մի բագրիշկա եմ ուզում ծախեմ ժողովուրդ ջան։ Ոբշեմ շատ էժանով օպարիս տղեն ա բերում։ Դուրը փագի լայվ եմ անում։ Հա դիմա ներվեն ցնում են երկու բանը ավել եմ ասում, ասում դուրը փագի գնա։ Արա, մի խառնեք, արա։ Արա չեմ նայ, արա սաղի։ Մի ներվային։ Արա դիմա ներվեն ցնում եք էլի արա։ Դա դեմքիդ քեզ է երևում։ Չեմ ուզում սաղտենան ով եմ ես։ Չեմ մտել լայվ որ խոսքի ինչ որ մեկին ինչ որ բան ապացուցեմ, ինչ որ մեկին ինչ որ մի բան ցույց տամ։ Լոքշա մտել ենք, մի բան ասեմ հետևորդներին։ Ինչ ասեմ, ինչ ես մտա մտածում։ Ինչ եմ մտածում։ Քեզ եղողներդ կրծում։ Անձնական հարցեր մի տվեք։ Մերսի արդակ 926 դու ինձ վարդ ես ու ղորկը։ Չեմ ավատը։ Ինձ էլի հետևորդներ, այն որ մենք Բաթրում հաղթեցինք, այն որ հաղթանակ տարանք, այն որ գնացինք ժողով։ Ոայ կներեք ժողովուրդ ջան, այն որ հա ինչ էի ասում, հա Բաթրը այն որ գնացինք ժողով։ Ոայ կներեք ժողովուրդ ջան, հերրախոսի Ռանա գնում է ոչինչ, պատանում էլա։ Հա, ինվեր ժողով վայ ես սենց բան։ Օրո մարդ, օյա, TikTok, TikTok։ Քան մի ուրախացի մեջ բան չկա։ Ոչ չկա ժողովուրդ, դի վարդ են ուղարկում, արա։ Վարդ։ Շնորհակալություն սիրելի հետևորդներ, միջևերջ դիտելու համար։ Ամենայն դեպս շատ ուրախ եմ, որ նորից վերադարձա YouTube, ես կմտածեմ ավելի նոր հետաքրքիր հաղորդումներ, իսկ եթե ձեր մեջ կան 18-ից բարձր անձինք, ովքեր ցանկանում են ինձ հետ նկարահանել տեսանյութեր, կարող են գրել իմ Instagram-ի էջին։ Անենց որ չենք մոռանում նաև բաժանորդագրվել իմ Instagram-ի ու TikTok-ի էջերին, որովհետև ես ամենասկզբից ճշտեցի, ես այնտեղ ավելի ակտիվ եմ ու ավելի հաճախակ եմ տեսանյութեր գցում։ Շնորհակալություն ձեզ ամենայն դեպս դիտման համար, ձեզ հետ է ես Միրզախանյան Արմենը, իսկ մենք նորից կհանդիպենք։